մեր բալիկը կուլ էր տվել, մագնիսներ, այդ պահին մենք չգիտեինք, որ կուլ է տվել, ինքը դեռ չխոսալով եկավ մեզ ինչ-որ կերպ բացատրեց, որ իրան ինչ-որ նեղող հանգամանք կա, արդյունքում իրան վերցրեցինք, քանի որ տանը տեսել էինք մագնիս, որտեղ որ էինք, հյուրեինք, մենք անհանգստացած, այդ վախ ունենալով գնացինք միանգամից մոտակա բուժ հաստատություն, որտեղ ռենգեն արեցին ու մեզ ասեցին, որ ստամոքսում կա 13 մագնիսի գնդիկներ, 13-ը հատիկ-հատիկ կուլ չէր տվել, այդ շղթաներից էին մագնիսական, գունավոր, անմիջապես ոնց որ մի կուլ տալով, այդ ամեն ինչը կուլ էր գնացել, մագնիսները, մեզ ասեցին, որ ջուր խմենք, պյուրե ուտացնենք և հնարավորինս հեղուկ շատ տանք, որպեսզի ու սպասենք մինչև, դա դեպքը տեղի ունեցել շաբաթ 3-ին, սպասենք մինչև 2-ի առավոտ։ Շատ ջուր խմելը չի կարող օգնի, շատ ջուր խմելով մագնիսի հակառակը մենք կարանք օգնենք, նպաստենք, որ անցնեն հաջորդ հատվածներ, սննդի ընդունումը նորից կարող է բերել էլի հաջորդ հատվածների անցա։ Եթե մենք ունենայինք 1 մագնիս, մենք խնդիր չէինք ունենա, այսինքն այդ 1 մագնիսը կարող հանգիստ դուրս գար, ոչ մի առանց խնդրի։ Բայց երկուսի դեպքում, նույնիսկ եւ բնականաբար ավելի դեպքում մենք ռիսկեր ունենք պերֆորացիաների առաջացման, նեկրոզի եւ շտապվիրատության։ Այդ բնական հարց առաջացավ, իսկ հնարավոր չի, քանի դեռ ստամոքսում է, ստամոքսից հանել։ Մեզ պատասխանեցին ոչ, գնացեք եւ սպասեք։ Իրականում գնացինք տուն, բայց մի իտերացիա էլ ոնց էր անցկացնելով մեր ուղեղներում, թե ինչա կատարվում, հասկացանք, որ երկրորդ կարծիքա պետք, գնացինք անմիջապես Վիկմոր։ Բարեբախտաբար ծնողները որոշել էին երկրորդ կարծիք իմանալու համար, մոտենային Վիկմոր հիվանդանոց երեխաների համար, որտեղ կատարվեց ևս մեկ անգամ ռենգեն հետազոտություն, որովհետև փաստաթղթեր չէին ներկայացվել, հաստատվեց, որ ունենք ստամոքսում եւ կերակրափողում 13 մագնիսի գնդիկներ։ Երեխայի վիճակից դու չէիր կարող գնահատել, թե քեզ ինչա սպասում։ Ու այդ պահին, երբ որ ես արդեն Վիկմորում հարց ու փորձ էի անում, իսկ նարկոզը, իսկ միգուցե ինձ այդ ասենք սթափեցնող բացատրեցին, որ հիմա է այս պահին ինքը, այսքան ժիր, աշխուժ, խոսում է, խաղում է, երբ որ մագնիսները ստամոքսից գնան աղիներ, ինչ կլինի, արդեն իր վիճակը ինչպես կփոխվի, արդեն անկանխատեսելի է։ Կատարեցինք էնդոսկոպիկ հետազոտություն երեխային անզգայացման պայմաններում, կատարվեց մագնիսների դուրսբերում, բարեբախտաբար դրանցից ոչ մեկը չէին անցել մեզ ոչ հասանելի հատվածներ և հնարավոր եղավ բարեհաջող դուրսբերել դրանք ստամոքսից և խուսափել հետագա հնարավոր բարդություններից, որոնք են պերֆորացիան կարող լիներ, եթե մենք ունենայինք մագնիսների անցում դեպի աղիներ, նրանց վտանգային է, որ մագնիսները կարող են կպնել իրար և արանքում մնալ օրձաթաղանթի մի փոքր հատված և դա կբերի նեկրոզի, հետագայում կբերի աղիքի պատի ամբողջականության խախտման, պերֆորացիայի և դա արդեն սուր վիրահատական ցուցում է և արդեն շտապ վիրահատության պետք է գնար երեխան։ Գացվոցների արմով այդ պահ, երբ որ բժիշկը եկավ, հարցեր էին տալիս նարկոզի համար, հա, նախկինում տարած վիրահատությունները, ստանդարտ հարցաշարը դրանով անցնելուց ու վերջում, երբ որ տալիս են ստորագրելու, որ իրանք իրավասու են, հա, միջամտության ընթացքում, ըստ ընթացքի ինչ-որ որոշումներ փոխեն, ինչը ճիշտ գտնեն անեն, այդ պահն էր, հա, որ հասկանես, որ արդեն քո վերահսկողության տակ չի ոչ մի բան, պետքա ուղղակի վստահես բժշկին ու թողես անեն այն ինչ որ ճիշտ են գտնում։ Ու հաջորդ առավոտյան արդեն երբ որ տղաս զարթնեց, ինքն էլ շատ շատ լավ էր, վեր կացավ, ցենց ձեռիցս քաշում էր, ասում էր գնանք դուրս։ Ամերիկայի միացյալ նահանգներից, Մեծ Բրիտանիայից, եվրոպական երկրներից արդեն իսկ քանի տարի է ահազանգեր են ստացվել եւ արձանագրվել են մագնիսով վտանգված դեպքեր եւ այդ փոքրիկ խաղալիքները նույնիսկ հետ է կանչվել շուկայից, որպեսզի երեխաներին կանխեն այս վտանգից։ Եթե մենք ստամոքսում գտնված մագնիսը չիմանանք այդ ժամանակ եւ չհեռացնենք եւ թույլ տանք, որ նա հայտնվի աղիներում, մենք ցավոք գործ կունենանք լուրջ հիվանդության հետ, երբ աղիքի տարբեր հատվածներ երբեմն ստիպված են լինում հեռացնել վիրաբույժները, կարել միմյանց, նույնիսկ նկարագրված են աշխարհում դեպքեր, երբ ցավոք երեխային այդ դեպքից հետո փրկել չի հաջողվել։ Ունեն մենք նաեւ այլ դեպքեր, որ
սուր առարկաներ են լինում, բարակ սուր առարկաներ են լինում, կոպեկներ են շատ հաճախ երեխաները կուլ տալիս, որ կարա ինչ-որ հատվածում էլի փակի և դժվարացնի արդեն երեխայի կլմանակը, սննդի, ջրի ընդունումը այդ դեպքում էլի անպայման պետք է միջամտել, հեռացնել, որպեսզի երկարատև մնալու դեպքում չունենանք այնտեղ խոցերի առաջացում, բարդություններ, արունահոսություն եւ այլն եւ այլն։ Շատ վտանգավոր են մարդկոցները, էլեմենտները, որոնք որ երեխաներին հասանելի են լինում խաղալիքների մեջ, կարող են լինել եւ այլն եւ կարող են կուլ տան դա։ Կարանք ունենանք մինչեւ լորդաթանթի այրվածքներ, տարբեր բնույթի ախտարումներ, նորից էլի խոցերի եւ լուրջ ավելի բարդությունների առաջացման։ Նույնիսկ ծնողը, ով փորձառություն ունի, ով վախեր ունի, ով գիտակցում ալի, ովին այդ խաղալիքների, խաղալիք էլ չեմ ուզում ասեմ, մագնիսների, հա, վտանգը, իր հետ էլ կարող է նման դեպք լինել։ Թե ինչ կարել էր անել կանխելու համար, երևի թե մենա, որ կոնկրետ այս դեպքում պետք էր հետևողական գտնվել ու կամ ինքնուրույն հավաքել խաղալիքը ու ինչ-որ անհասանելի տեղ դնել կամ սպասել, մինչև երեխան էլ լրիվ հավաքեն, հա, դե հիմա 9 տարեկան էլ է երեխա, մի քիչ հավաքում է, մի քիչ ուրիշ բանով է խաղում, վերադառնում, շարունակում է հավաքել, ինքը պատասխանատու չի տարբերություն ծնողի, երևի է դա, որ այն միջավայրը, որտեղ ամեն ինչ քեզ ծանոթ չի, պետքա շատ ավելի ուրախ լինել ու հասկանալ, որ ինչ-որ ուրիշ ռիսկեր կարող են լինել, էլի։